Պարոն Թևոսյան, մի քիչ խոսենք փոսալցումից, խոսենք անփամբության նաև առաջացած հարցերից եւ խնդիրներից։ Խնդրեմ, պարոն Թևոսյան։ Պարոն քաղաքապետ, մինչ այս պահը կտրվել է մոտ 15,000 քառակուսի մետր ասֆալտ-բետոնյա ծածկույթ եւ տեղադրվել է մոտավորապես 13,000 քառակուսի մետր ասֆալտ-բետոնյա ծածկույթ եւ տեղային լուծումներ են տրվել մոտ 320, ժամանակավոր տեղային լուծում են տրվել մոտ 320 փոսի, որը գույքագրված է եւ այնուհետեւ անդրադառնալու ենք այդ փոսերին։ Շատ լավ։ Ընդհանուր առմամբ ձեր աշխատանքի տեմպը իրապես լավն է, այսինքն փետրվար ամսվա կեսերին մենք մեծ ծավալի աշխատանք ենք տեսնում, նաև խնդիրներն էլ են իհարկե մեծ ծավալի, որոշակի նույնիսկ ավելի հրատապ լուծումներ են պահանջում, բայց այնուամենայնիվ մենք որոշակի խնդիրներ արձանագրել ենք վարչական շրջաններում։ Ինչ որ տեղեր ունեցել ենք լավ արդյունքներ, ինչ որ տեղեր այնուամենայնիվ հարցեր առաջացել են։ Բիտումի հետ կապված պատմությունը ի՞նչ էր վերջը։ Պարոն քաղաքապետ, մեր մոտ դեպք է տեղի ունեցել Վարդանանց փողոցի վրա եւ այլ փոքր մասշտաբի կրկին դեպքեր ունենք, որոնք ուղղակի չեն Facebook-ում չեն հայտնվել, որոնք մենք գրանցում ենք, այսինքն մեր պատասխանատու ինժեներները, որոնք այդտեղ են եւ գրանցվել են, որոնք միանշանակ Դե նորից են այդ արվելու։ ձեր պատասխանատու ինժեներները հասկացանք, բա նոր Նորքի պատասխանատու ինժեներները ուր էին, որ առանց բիտում ասֆալտ էին լցնում, պարոն Սևոյան։ Պարոն քաղաքապետ, իրանք տեղում են, ուղղակի երկու տեղով ենք անցկացրել այդ օրը, Թոթովենցի եւ Հովհաննիսյան փողոցի վրա։ Այդ պահին լցրել են ընդհանուր կամացից դատարկել են, որ ասենք տեղափոխեն, այդ նկարումը հենց այդ պահին է տեղի ունեցել։ Այդ տվյալ տեղը բիտումով ասֆալտը արված եւ բերված է պատշաճ կարգի։ Այդտեղ բիտումով ասֆալտ արված։ Այդ նույն տեղում բիտումով ասֆալտ արված նկարները կան։ Բա ինչի չէին արել բիտում մինչև ասֆալտը լցնել։ Այդ հատվածում իրանք Թոթովենցի ընդհանուր ծավալը մեծ էին վերցրել շինարարները։ Վերևից, ասենք, թափելով գալիս էին դրա համար։ Չէ՞ հասել են այդ հատվածը, նկարանը տեղի ունեցել։ Ինձ թվում է նկարանումը տեղի չի ունեցել, տեղի է ունեցել անվերահսկելի հայկական հին շինարարական մեթոդներով աշխատանք եւ Բալահովիտ 1 ընկերությունը Բալահովիտ 1 Բալահովիտ 1 ընկերությունը թող մի հատ իրան կարգի բերի։ Հրավիրել եմ Չէ, պարոն Սևոյան, հրավիրել պետք չի, պետք է մարդ դնել հետները, որովհետև երբ որ չկա վերահսկողություն, պարզվում է աշխատանքը ով ոնց կարա ինչ որ մի բան պակաս անելու է անպայմանորեն ու դա վերաբերում է բոլոր վարչական շրջաններին։ Հիմա ասենք շին բարեկարգումը նույնիսկ գիշերով են իրենց աշխատակիցները կողքները կանգնած։ Ասենք օրը ցերեկով այդ ինչ է նշանակում, ասենք մի մարդ չունեք, գնա կողքները կանգնի, տենա ինչ են անում։ Կամ լավ, ասենք որ դառնա, էլի, ասենք բիտումի վրա 2 կոպեկ ավել փող, այդ ասենք վաղը չեն ունենա այլևս պատվեր, իրանք գիտակցում են դա։ Ոնց են ձեր մրցույթները, ումն է ընթացքի մեջ այս պահին։ Աջափնյակ, հələ խնդրեմ, պարոն Սարգսյան։ Ոնց ձեր մոտ ոնց է։ Պարոն քաղաքապետ, մենք շաբաթ օրվանից արդեն սկսել ենք մեր բակային տարածքների փոսալցման աշխատանքները։ Այսօրվանից երկրորդ խումբն էլ արդեն շինարարը ներգրավում, շատ ինտենսիվ աշխատանքներ են կատարում, մենք էլ հետևել ենք պարոն Փամբուղչյանի այդ շաբաթ օրը աշխատանքների մեկնարկին, նորմալ ընթանում է։ Պարոն Փամբուղչյան։ Փաստում եմ, պարոն քաղաքապետ, որ Աջափնյակի շինարարներից մենք բավականին գոհունակությամբ կարող եմ արտահայտվել, որովհետև թե ինտենսիվությունը եւ թե որակը ակնհայտ է։ Նազարբեկյան թաղամասից սկսեցինք, այսօր պետք է սկսեին 16 թաղամասում, եթե չեմ սխալվում, 16 թաղամաս այսօր կսկսեն աշխատանքները, երկրորդ խումբը, եւ այդպես վարչական շրջանը հերթականությամբ կիրականացնի բակային տարածքների ասֆալտապատում, փոսալցում։ Շատ լավ, ես առաջարկում եմ վերահսկողությունը որոշակի ինտենսիվությամբ փորձաքննություններ իրականացնի տարբեր էս աշխատանքներ, որպեսզի հասկանանք որակը ինչպես է տեղի ունենում, տենց առաջին հայացքից հիմնական փողոցների վրա ոնց որ թե խնդիր շատ չենք ունենում, բայց այնուամենայնիվ նաև տարածված տեսանյութերով այդ մեկ-երկու դեպքով տենց տարածվում է, որ սա ամբողջ քաղաքում անորակ ասֆալտապատում է արվում։ Այդ մեկ-երկու դեպքով է տենց լինում, պարոն Սևոյան։ Ինչա ձեր մարդիկ այնտեղ կանգնած չեն լինում։ Ինչ անենք, հələ մի հատ ասեք, էլի, ասեք իմանամ, կարող է ինչ-որ սխալ ենք անում, կարող է դուք չպետք է անեք, միգուցե պարոն Սևոյան, այդ ծավալն էլ տեղափոխենք։ Չէ, պարոն քաղաքապետ, ուղղակի աշխատանքը արագ կազմակերպելու համար, որպեսզի շուտ հասնենք Փոսառացմուրանը։ Երկու տեղով էինք աշխատանքները սկսել։ Ախր պարոն Սևոյան, այդ երկու տեղով որ սկսել եք, հիմա երկու տեղով էլ եթե անորակ եք անելու, եթե երկու տեղով է խնդիր ա լինելու տարվա վերջ, այդ իմաստը է սկսելու, այդ փողը ծախսելու։ Պարոն քաղաքապետ, իմ ներկա եղած ժամանակ այնտեղ մարդիկ բիտումը լցրել են ու ավելի շատ։ Հենց խնդիրը այդտեղ է, որ ձեր ներկա եղած ժամանակ այնտեղ, երբ որ դուք ներկա չէիք փաստացի, մենք տեսնում ենք, որ չեն լցրել։ Փաստ տեսնում ենք։ Փաստ դա տեսնում ենք։ Պարոն Մարգարյան, խնդրում եմ բոլոր արվող աշխատանքներից տարբեր հատվածներից փորձանմուշներ վերցնել ու փորձաքննություն իրականացնել։